Ղարաբաղի հարցի բանակցային ամբողջ գործընթացը եղել է Հայաստանին, ինչ-որ առումով այո, նաև Ադրբեջանին թակարդի մեջ պահելու մասին։ Ուրիշ որևէ բանի մասին չի եղել։ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում երբեք խնդիր չի դրվել Ղարաբաղի հարցը լուծել։ Սա շատ կարևոր արձանագրել։ Այլ խնդիր է դրվել այնպես անել, ես Հայաստանի տեսակետից եմ ասում եւ Հայաստանի առում, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն լինելու շանս չունենա։ Եվ էսա, ինչքան էլ բարդ է դա խոստովանել, հասկանում ենք, չէ՞, մեր մի ամբողջ սերնդի կյանքի մասին է խոսքը։ Բայց մենք չենք կարող առաջ գնալ, եթե մենք սա չխոստովանենք։ Եվ երբ որ ես ասում եմ աշխարհաքաղաքական թակարդից դուրս ենք եկել, ես դրա մասին էլ եմ խոսել, խոսել եմ թոկի մասին եւ այլն եւ այլն։ Հնարավոր շատ շահարկվել է, շատ օգտագործ, բայց դա ակնհայտ բան է։ Այդ փաթեթը, որը հրապարակվել է, խնդրեմ, ընթերցեք։ Դա դրա մասին է, թե ինչպես էր արգելակվում Հայաստանը, եւ ոչ միայն Հայաստանը, ես ավելի լայն մասշտաբով կասեմ, տարածաշրջանը կայանալու որպես ինքնիշխան բարեկեցիկ շրջան։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։